Հայաստանի բարձրագույն խմբի առաջնության հերթական 26-րդ տուրում Գյումրիի Շիրակը Երևանի ֆուտբոլի ակադեմիայում ուժերը չափեց Փյունիկի հետ։ Մինչ այս մրցավեճը թիմերն ընթացիկ մրցաշրջանում հանդիպել էին 5 անգամ և ունեին հավասար ցուցանիշ՝ 2-ական հաղթանակ և 1 հանդիպում էլ ավարտվել էր խաղաղ ելքով։ Առաջին խաղակեսում դարպասները մնացին անարիք շնորհիվ 2 դարպասապահներ՝ Անատոլի Այվազովի և Վալերի Ոսկանյանի հուսալի խաղի։ Թեև հարկը նշել է, որ առաջին կեսում էլ շիրակցիներն անհամեմատ ակտիվ էին մրցակցից և ունեցան դարպասը գրավելու ոչ քիչ հնարավորություն։ Իսկ ահա միջումից հետո խաղի պատկերը կտրուկ փոխվեց։ Շիրակը սկսեց խաղալ առաջին համարի տակ և հագստից հետո իր կամքը թելադրեց մրցակցին։ Արդեն 50-րդ րոպեին հանդիպման մրցավար Արտյոմ Սիմոնյանը ցույց տվեց 11 մետրանոց նշակետն այն բանից հետո, երբ Վիոլյան Այվազյանին դաշտի տերերի պաշտպանը կոպտորեն տապալեց սեփական տուգարայի հրապարակում։ Գնդակին մոտեցավ Ռումյան Հովսեփյանը և ցույց տվեց, թե ինչպես չի կարելի իրացնել պենալտին։ Դարպասապահ Վալերի Ոսկանյանը հետմաղեց գնդակը և փրկեց իր թիմին։ Սակայն դա ժամանակավոր էր, քանի որ շիրակցիների անդադար գրոհները վաղ թե ուշ պիտի պսակվեին հաջողությամբ։ 65-րդ րոպեին մրցավարն արձանագրեց դարպասի առաջին գրավումը։ Պոլ Մուսա Բակայոկոն երևանցիների տուգանային հրապարակում հարված կատարեց դեպի դարպասը, որը թույլ էր, ու եթե չլիներ Վիոլյան Այվազյանի նպատակամարվածությունը, գնդակն այդպես էլ դուրս կասներ դաշտի դիմային գծից։ Իսկ Շիրակի Ռմբարկուն 8-րդ գոլը խփեց երկրի առաջնությունով։ Երբ Վահան Բիճախչյանը մտավ խաղադաշտ, Շիրակի ագրեսիվությունը մեծացավ, ու մրցավարի ավելացրած առաջին լրացուցիչ րոպեին Վալերի Ոսկանյանը ևս 1 անգամ գնդակը հանեց սեփական դարպասից։ Վահան Բիճախչյանի գեղեցիկ փոխանցումից հետո Ղուկաս Պողոսյանը ոչ ուժեղ, բայց դիպուկ հարվածով հաշիվը բերեց վերջնական տեսքի։ Շիրակը հանդիպումը շահեց 2-0 հաշվով ու վաստակելով 46 միավոր ընդդուպ մոտեցավ երկրորդ տեղում գտնվող Գանձասարին, որը տուրի կենտրոնական մրցավեճում 0-1 հաշվով զիջեց Հայաստանի գործող չեմպիոն Ալաշկերտին։ Առաջատարն ունի 54 միավոր, նրան հետապնդող Գանձասարը 49, Ալաշկերտը շատ մոտ է իր չեմպիոնական երկրորդ անդամ մեջ տիտղոսին։ Սամվել Աղանյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։